Բարև ձեզ։ Պարոն Փաշինյան, ես ձեզ երկու անգամ վիդեո ուղերձ եմ ուղարկել։ Ինչով։ TikTok-յան հարթակով։ Ես TikTok-յան նամակներ չեմ ստուգում։ Դա համար եկել եմ անձամբ տեսնեմ։ Պարոն Փաշինյան, շատ եմ խնդրում, աղաչում եմ, հրաման տվեք ամունիսիալինի։ Մենակ դրա համար եմ եկել։ Ես 2 տարի եղել եմ Կալանավայրում, Բերդենում տեղ չկա։ Ես ձեզ շատ խնդրում եմ։ Մենք պայմանական վաղաժամկետ ազատումներով կգնանք։ Մենք համաներում մարզերում էլ խոսելու։ Հենց հիմա կչոքեմ կխնդրեմ։ Չէ, չոքելու բարի։ Աղաչում եմ։ Հրաման տվեք ամունիսիալինի։ Գոնե Բեռնաթարով Ոստի ամունիսիայի մասին պայմանական վաղաժամկետով բոլոր են գիտեմ դուք ձեր ազգանունը ինչ է։ Բաբասիևա։ Տիկին Բաբասիևա։ Այն բոլոր կալանավորված դատապարտված անձինք, ովքեր օրինակելի վարկ կցուցաբերեն եւ օրենքով սահմանված չափանիշներին կհամապատասխանեն, իրանց պայմանական վաղաժամկետ ազատ կարձակվի։ Էդ է մեր դիրքորոշումը։ Երկարացնելով չի փոխվելու։ Խնդրում եմ, պարոն Փաշինյան։ Ասեցի արդեն, չի լինի դա։ Համաներում չէ, պայմանական վաղաժամկետը, գիտեք ինչ է պայմանական վաղաժամկետ ազատումը։ Դուք էլ եք կալանավոր եղել։ Ես էլ եմ եղել, գիտեք ինչ է պայմանական վաղաժամկետ ազատումը, որ Ես լավ գիտեմ, ես ներսն եմ եղել։ Որ ինչ որ, ասենք 1/3-ով ազատվում են, դեպքա 2/3-ով են ազատվում, դեպքա կեսով են ազատ, վերջը։ Ներս եղել եմ, պարոն Փաշինյան։ Պայմանական վաղաժամկետ, խնդրում եմ։ Ես 3 անգամ ձեզ դուք էլ գիտեք կալանքը ինչ է։ Խնդրում եմ։ Ասեցի ձեզ, չի փոխվելու։ Պայմանական վաղաժամկետ։ Ինչն է պատճառը։ Ասել եմ, եթերով տարբեր պարզաբանումներ տվել եմ, լսեք։ Մի հարց կարելի է, վերջինը։ Կներեք, բայց մարդիկ համեցին։ Հակակրանք եք կալանավորների հանդեպ, թե ոչ։ Ում հանդեպ։ Կալանավորների Քրեական ենթամշակույթով ապրողների հանդեպ ոչ միայն հակակրանք ունեմ, այլև իրանց դեմ պայքարը պետության պարտքն է։